Շնորհակալ եմ Հայաստանի Հանրապետության մեծարգող նախագահ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի հյուրեր, ողջունում եմ մտքի հայկական երկրորդ գագաթնաժողովի անցկացումը Հայաստանի Հանրապետությունում, Դիլիջանում և ողջունում եմ նաև այն, որ չնայած համաճարակային իրավիճակին որոշում է կայացվել այնուամենայնիվ անցկացնել, դուք գիտեք, որ նախորդ տարի տեղի չունեցավ այս միջոցառումը և շատ կարևոր է, որ այնուամենայնիվ նման հանդիպումները, քննարկումները տեղի ունենան և մտքերի փոխանակում տեղի ունենա և մտքի նոր գեներացիա տեղի ունենա և մանավանդ այս բարդ և կարևոր ժամանակաշրջանում կարծում եմ ժամանակակից աշխարը ոչ ժամանակակից աշխարից տարբերվում է նրանով, որ ժամանակակից աշխարը մոդելների և մոդելավորման աշխար է, որտեղ ամեն ինչը կամ գրեթե ամեն ինչը մոդելավորված է և աշխատում է այդ տրամաբանությամբ։ Եվ երբ որ մենք մոդելավորում ենք աշխարը, սկսում ենք ավելի լավ ճանաչել աշխարը և սկսում ենք ավելի մեծ մասնակցություն ունենալ պրոցեսների կառավարմանը և ավելի կանխատեսելի դարձնել պրոցեսները մեզ համար։ Եթե անդրադառնանք աշխարհ քաղաքականությանը և պիտի արձանագրենք, որ աշխարհ քաղաքականությունը ինքն էլ որոշակի մոդելավորման կարող է տրվել, որովհետև աշխարհ քաղաքականությունը շատ նման է մակընթացությունների և տեղակտվությունների, որոնք անընդհատ և պարբերաբար տեղի են ունենում և չմոդելավորված աշխարհում մարդիկ չէին հասկանում, թե ինչը, ինչի համար և ինչ պատճառով է տեղի ունենում, իսկ մոդելավորված աշխարհում այդ ամենը արդեն դառնում է կանխատեսելի։ Այդ առումով ես կարծում եմ, որ այսօր հենց ամենահրատապ հարցը թերևս, որ պիտի քննարկվի մտքերի գագաթաժողովի ընթացքում, հենց աշխարհ քաղաքականության մոդելավորումն է, ինչպես և ինչու են գործընթացները տեղի ունենում և շատ կարևոր է, որ միտքը այս ուղղությամբ գեներացվի, հարցեր ձևակերպի և պատասխաններ տա, որովհետև նա հատկապես առաջիկա և ընթացիկ ժամանակաշրջանում կան հարցեր, որոնք առանցքային նշանակություն ունեն մեր երկրի անցյալի, ներկայի և ապագայի համար և որոնց պատասխանը շատ կարևոր է հենց առանձնահատուկ ապագայի տեսանկյունից և այդ ապագան կառավարելի և կանխատեսելի կլինի այնքանով, որքանով մենք կկարողանանք մոդելավորել այն աշխարհ քաղաքականությունը, որ տեղի է ունենում մեր տարածաշրջանում ավելի նեղ, ավելի լայն և ընդհանրապես գլոբալ առումով։ Եվ ես պատական չէ, որ հենց մակընթացությունների և տեղատվությունների հետ զուգահեռ անցկացվեցի, հենց այն ժամանակ, երբ որ մարդկությունը չգիտեր, թե ինչ է տեղի ունենում և ինչու, այդ ամենը ընկալվում էր որպես աղետ, իսկ երբ կա հստակ մոդելավորում, թե ինչը և ինչի համար է տեղի ունենում, այնուամենայնիվ այդ պրոցեսները որոշակիորեն հայտնվում են կառավարելիության տիրույթում։ Եվս մեկ անգամ ուզում եմ ողջունել պարոն նախագահ այս կարևոր նախաձեռնությունը, որը արդեն պարբերական է, և ես հույս ունեմ, որ հաջորդ տարի մենք կարողանանք այս կարևոր իրադարձությունը կազմակերպել և մասնակցել առանց դիմակների, և հույս ունեմ, որ այս հանդիպումը, այս իրադարձությունը մեզ համար կդառնա նաև մեր տնտեսության, քաղաքականության, աշխարհ քաղաքականության մոդելավորման որոշակի հարթակ, որպեսզի մեզ հետ և մեր շուրջ տեղի ունեցող պրոցեսները մեզ համար ավելի հասկանալի և հետևաբար ավելի կառավարելի լինեն։ Հաջողություն եմ մաղթում մտքի հայկական գագաթաժողովի աշխատանքներին և արդյունավետ ընթացք եմ ցանկանում։ Շնորհակալ եմ։
Nistin ajum ներկայացված եւ հաստատման ներկայացված հարցը փոքրինչ տարբերվում է նախապես շրջանառված եւ արտաքին գործերի նախարարության կողմից առարգություն չստացած նախագծից, այնտեղ մի նախադասություն խնդիր կա, ես առաջարկում եմ այս պահին հարցը հանել, արկախել, ով ունի տեղեկատվություն հավելյալ փոփոխության մասին, հանրային ծառայության մասին, ով ես կարող եմ ընթերցել այդ հատվածը, եթե հետաքրքիր է. Համաձայն. Ուրեմն այս տարբերակը ենթադրում է, որ Սփյուռքի գործերի հանձնակատարները կարող են նշանակվել տվյալ օտարերկրապետության հետ փոխադարձ համաձայնեցմամբ նախապես ձեռքբերված պայմանավորվածության հիման վրա, սա այն ընթացակարգն է, որը ենթադրում է դեսպաների եւ մշտական ներկայացուցիչների նշանակումը եւ խնդիրներ առաջանալու այդ հանձնակատարների այդ պետությունում համաձայնեցման կարգի եւ այլնի հետ։ Այո, ես կհամաձայնեմ, այդտեղ ավելի պարս անհրաժեշտությունը չկա այդպեսի բան անել։ Չէ, այդտեղ գուցե պետքա գրել ըստ անհրաժեշտության կամ բանով։ Պարոն վարչապետ, իրականում գրված է ըստ անհրաժեշտության, բայց միևնույն է, սա իսկ նախորդ ձևակերպում ո՞րն էր, որ ձեզ համար։ Ուղղակի այս նախադասությունը բացակայում է, այդ հանձնակատարը չի ներկայացվում հյուրընկալող պետության եւ այդ համաձայնեցման ընթաց ագրեմանի անհրաժեշտություն չկա այստեղ։ Դա համայնքի հետ աշխատող անձ պիտի լինի եւ պետական ես առաջարկում եմ կամ հաստատել առանց այս նախադասության, կամ ոնց ընթացակարգը արկախել, խմբագրել եւ նորից վերադառնալ նախորդ տեքստը։ Ես առաջարկեմ, որ մենք հաստատենք առանց այդ նախադասության, հետո պրակտիկայում մենք տեսնենք թե ինչպես է գործնականում, ինչ խնդիրներ են առաջանում են, թե չեն առաջանում, հետո նոր, որովհետեւ կարող են լինել երկրներ, որոնք գուցե գրենք, որ տեղեկացվում են ուղղակի, տեղեկացվում են առանց համաձայն, լավ եկեք առանց այդ նախադասության պրակտիկայում յուրաքանչյուր դեպքում առանձին մենք անդրադարձ կունենանք արդեն ըստ իրադրության եւ ըստ իրավիճակի։ Եստեղ համաձայն եմ, որ զուգահեռ նմանատիպ գործընթացներ բարդ պետք չի գործարկել։ Շատ լավ, ուրեմն դրվում է հարցը առանց այդ ձևակերպման եւ առանց այդ նախադասության։ Այլ դիտարկումներ, առաջարկություններ կան, չկան ըստ այդմ չզեկուցող հարցերի փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, չզեկուցող հարցերի փաթեթը ընդունված է։ Քննարկում ենք զեկուցող հարցերը։ Հարց համար 2, լիցենզավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծին համանություն տալու մասին հարցը, զեկուցող էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, խնդրեմ պարոն Քերոբյան։ Հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանը ներկայացվում Հայաստանի Հանրապետության լիցենզավորման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը, որոշ ժամանակ առաջ էկոնոմիկայի նախարարությունը նախաձեռնեց լիցենզավորվող գործունեության տեսակների ուսումնասիրություն այն նպատակով, որպեսզի օտարերկրյա ընկերությունների մասնակցությունը Հայաստանի Հանրապետության տնտեսական գործունեության լիցենզավորվող գործունեություններին ավելի հասանելի եւ մատչելի լինի։ Այս ուսումնասիրության արդյունքում մենք առանձնացրեցինք 13 գործունեության տեսակ 78-ից, որոնց նկատմամբ կարող ենք թույլ տալ, գտնում ենք, որ կարող ենք թույլ տալ ավելի հեշտ լիցենզավորվելու պայմաններ առաջարկել օտարերկրյա ընկերություններին։ Այսպիսով մենք Եվրասիական տնտեսական միության, Եվրոպական միության անդամ երկրների, ինչպես նաև ԱՄՆ-ի, Կանադայի, Հարավային Կորեայի, Չինաստանի ժողովրդական հանրապետության, Ճապոնիայի, Միացյալ Թագավորության, Արաբական Միացյալ Էմիրությունների, Վրաստանի, Իրանի, Իսլամական Հանրապետության իրավաբանական անձանց համար հեշտացնում ենք լիցենզավորվելու հնարավորությունը հետևյալ գործունեություններում. Մասնավոր պահնորդական գործունեություն, որը լիցենզավորում է ոստիկանությունը, ինկասացիոն ծառայությունների մատուցում, որը լիցենզավորում է ֆինանսների նախարարությունը, փոստային կապ, միջուկային նյութերի կամ ռադիոակտիվ նյութերի կամ ռադիոակտիվ նյութեր պարունակող սարքերի կամ ռադիոակտիվ թափոնների ներմուծման կամ արտահանման գործունեություն, որը լիցենզավորում է միջուկային
միջուկային գործակալությունը, կարծեմ, երկաթուղային տրանսպորտի գործունեության կազմակերպումը, որը լիցենզավորում է ազգային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը, ֆիզիկական անձանց կողմից մեկ մարդատար տաքսի ավտոմոբիլով ուղևորափոխադրումների իրականացում, որը ազգային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունն է, անհատ ձեռնարկատերի և կազմակերպությունների կողմից մարդատար տաքսի ավտոմոբիլներով ուղևորափոխադրումների կազմակերպում, որը էլի ազգային կառավարման նախարարությունն է, և քաղաքաշինության կոմիտեի կողմից լիցենզավորվող հետևյալ գործունեության տեսակները. Քաղաքաշինական փաստաթղթերի ինժեներական բաժինների մշակում,